ինչ ճիշտ ընթացքը դա է, մանավանդ որ ես ձեզ հետևյալը նշեմ, տեսեք, մեզ համար շատ, ինձ համար շատ դժվար է, եւ միշտ էլ դժվար է եղել հետևյալ տրամադրությամբ եւ Արցախի ժողովրդի համար էլ այս իրավիճակում ամեն անգամ երբ որ բանակցային մի հատ փուլ է սկսում, այնտեղ ինչ որ լարվածություն է սկսում, հա, մեր թիկունքի հետևում, չնայած մենք միշտ ասել ենք, որ եթեք Արցախի թիկունքի հետևում բան չենք անի, բայց միշտ այդ լարվածությունը կա, հա, մեր թիկունքում կարող է ինչ որ գործարքա տեղի ունենում եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ մենք ասում ենք, որ կա նաեւ ուրիշ բան, դա էլ չթաքցնեն, որ երբեմն Ադրբեջանն ասում է, մենք չենք ուզում ձեզ հետ Հայաստանի հետ Ղարաբաղի հարցը քննարկել։ Եվ սա նոր դիրքորոշում չի Ադրբեջանի համար։ Մենք էլ ասում ենք, շատ լավ, եթե կա այդ լարվածությունը, եթե կա այդ խնդիրը մեզ համար, ուրեմն քննարկեք Ղարաբաղի հետ։ Եվ կարծես թե Ղարաբաղի համար, լեռնային Ղարաբաղի համար էլ այս մոտեցումը կարող է լինել ընկալելի։ Տեսեք, ես այս ամեն ինչը ինչու եմ այնուամենայնիվ ուշակի զգուշավորությամբ եւ վերապահումներով ասում, որովհետեւ այ եթե այսօր արդեն թուղթը պատրաստ լներ այդքան շարվող թուղթը եւ եկած համաձայնեցված լիներ առնվազն որ մի պավ միջոտարագրում կասեի, որ այ ես պատրաստում եմ գնալ ստորագրել այս բանը, բայց այն ինչ որ խոսում եմ առայժմ տեսակետներ են, մոտեցումներ են, որ դեռ պետք է վերջնական կամ ոչ հələ նախնական քննարկումների միջոցով անցնեն եւ դառնան վերջնական ինչ որ մի բան։ Ինչ էս պահին ես կարող եմ արձանագրել հետեւյալը, որ մենք արձանագրում ենք, ինձ համար պաշտոնապես արձանագրում եմ եւ բոլորի համար, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկու օրից արտաքին գործերի նախարարները պաշտոնապես կսկսեն խաղաղության պայմանագրի տեքստի քննարկումները, եւ ես փորձեցի ընդհանուր գծերով ներկայացնել այն նախնական դիտարկումները, որ այս պահին ունեմ, որը ինքնին ես ասում եմ ճիշտ ըմբռնվի, որ բանակցությունների եւ շփումների ընթացքում դեռ պետք է ինչ որ տեսք ստանա, որը կարող է մեզ համար լինել ընդունելի, եւ եթե մեզ համար լինի ընդունելի, մենք կստորագրենք դա։ Արցախի հարցին անդրադառնալով, Ադրբեջանից ինչ մեսիջներ են ստանում, իրենք համաձայն են Հայաստանի հետ առանձին բանակց, Արցախի իշխանության հետ առանձին բանակցել։ Գիտեք, ես այդ բանակցային այդ այսպես ասած կոնֆիդենցիալ հատվածն են չի ուզեն անդրադառնալ։ Դա հնդացած կտեսնենք բոլորս։ Իհարկե, բայց ես ուզում եմ նաև մի նրբություն ասել, որ միշտ եղել բանակցային բովանդակության ամենամեծ խնդիրը, միշտ մեզնից առաջ էլ, մեր ժամանակել հիմա էլ, որ կան նրբություններ եւ ձևակերպումներ եւ կան գետեր, որոնք Ադրբեջանը նույն իրավիճակը յուրովի է մեկնաբանում, Հայաստանը յուրովի է մեկնաբանում, դա իհարկե խնդիր եմ համարում, եւ մեր խնդիրն այնպես անել, որ մեկնաբանությունները լինեն նույնական։ Այն որ մեկնաբանությունները լինեն նույնական, այդ ժամանակ մեծ է հավանականությունը, որ շուտով կստորագրվի ինչ որ փաստաթուղթ։ Արտգործ նախարարների հանդիպման ժամանակ մենք մեր տեսլականը բնականաբար ունենք, պետք է քննարկվի, չէ՞։ Կարող եք ինչ-որ ասեցի մեր տեսլականը։ Լավ,